խնդրեմ մեկնաբանել, ինչ հիմքով, ինչ վտանգներ եք տեսնում եւ անդրադարձեք Գորիս Կապան միջպետական ճանապարհին այս պայմանտեղ ունեցող իրավիճակին եւ առհասարակ Սյունիքի արչեւ զառացած մարտահրավերներին։ Ես սկզբից կսեմ, մեր ֆրակցիայի ղեկավարը ինձ թվում է հստակ դրույթներ ասեց, ինչու ենք մենք այսօր լքել դալիճը։ Այստեղ դնենք մի կողմ, հա, որ այս հրատապով բերել են այս նախագիծը, որտեղ հարց է ցակում, ինչու հրատապով։ Որովհետև մեր խորին համոզմամբ դնենք մի կողմ, սա լավ նախագիծ է թե վատ, այս նախագիծը արվում է մի նպատակ հետապնդելով, քան թիմ ընտրությունները, որպեսզի որտեղ դեռ այս իշխող ուժի ներկայացիչները չեն, թե պաշտոնակատար նշանակված, թե ընտրված, իրանք այդ տեղերը կարողանան փոփոխել։ Բացի դրանից մենք իշխանություն ամբողջությամբ զավթելու ակցիայի շրջանում։ Հա, դեստեղ երկրորդ կարծիք չի կարող լինել։ Բացի դրանից ի՞նչ նշանակում, մենք պահանջում ենք գլխավոր դատախազին, մենք պահանջում ենք ԱԾ-ի տնօրենին, արհամարում են մեզ, թե նրանք, թե եւ նույն այս իշխող ուժը, այսպես ասած, մեծամասնությունը, որը կազմում է, մենք համարում ենք, որ այս պարագայում առնվազն ճիշտ չի լինելու, որ մենք մտնենք իրանց օրակարգի մեջ ու ինչ-որ բաներ քննարկենք։ Կապ չունի դա, հա, իմ տեսանկյունից դա խոշորացում է, թե ինչ-որ այլ օրենքի փոփոխություն նախագծի։ Իսկ եթե այդ հանդարտ նորից չստացվի այդ հանդիպումը հաջորդ քայլերին, դե մենք այս նման հետևողական ենք լինելու, մինչև մեր ժողովրդն էլ հասկանա, որ իրաց ինչ ռեալ վտանգներ է այսօր սպառնում իրականում։ Դե գիտեք, որ արդեն հայտարարեցինք մենք 26-ի երեկոյան քալի արդեն կատարելու մոմավառություն դեպի Երաբլուր, եւ կարծում եմ այո, այո։ Պարոն Հակոբյան, դուք մինչև ընտրությունները պարբերաբար որպես ունիքի Սյունիքից լավ տեղյակ մարդ եւ Սյունիքի նախկին մարզպետ, թվեր էիք հրապարակում եւ անգամ շտապում էիք առաջինը հայտնել այդ մասին, որ թշնամին ներխուժել է Սյունիքի կողմից հայկական տարածք, եւ ես հիշում եմ ընտրությունների օրերին, նախընտրական հարձակվողների օրերին դուք հայտարարեցիք, որ 1000 հոգանոց զորքով է թշնամին Հայաստանի տարածքում գտնվում։ Սրան չհակադարձեցին իշխանության ներկայացուցիչները, պարզապես կծկտուր զգուշությամբ հերքում էին։ Դուք ունեք տվյալներ այս պահին, ինչքան, ինչ թվի մասին է խոսքը, նրանց զորքը, ինչ տեխնիկայով են այստեղ, ինչ գործողություններ են կատարվում։ Տեսեք, այո, մենք առաջինը բարձրաձայնեցինք դրա մասին, երբ որ հետևեց, հա, մա կարճ է, թե էքսկուրսանենք ոչ վաղ անցյալ, որտեղ ինչին հետևեց մարսպետի գործող մոլորվել են եւ այլն, դա ընդհանրապես մեր տարածքը չի, ինչ որ տենց անհետեցություններ հերթ մի քանի, հետո ինքները իրանց ղերկեցին ու հակասեցին ու ստացվեց, որ այո, այնտեղ կան, այն ժամանակ 1000 պլյուս, հիմա ավելի շատ։ Այսինքն հունիսին դեռևս 1000 զորքան։ Այո, իրանք հենց սկզբից էլ այդ 1000 հոգանոց եղել են, հիմա իրանք ակտիվ անցկացնում են ինժեներական աշխատանքներ, ես ենթադրում եմ պատրաստվում են ձմեռվան եւ պատրաստվում են այն էլի մեր բոլորի մեջքի հետեւին այն պայմանությունները, որը ես կարծում եմ մոտ ապագայում կլինի, այդ ճանապարհ, կարիդոր եւ այլն տարածքներ, այդ process-ներին են պատրաստվում իմ համոզմամբ։ Ինչ իրավիճակ է այս պահին մի պետական ճանապարհ։ Նույնն է, նույնն է։ Տրամադրությունից խոսենք, ասում եմ, որ արտակարգը սկսել շատ մեծ տեմպերով։ Այո, այո, եւ ասեմ ավելին, այս ներկա մեր իշխանությունը ամեն ինչ անում է, որպեսզի նպաստի մեր հայկական գյուղաթափմանը բոլոր տեղերից, բացի դրանից, որ սահմանամերձ են, այո, իհարկե, միանշանակ այդպես է։ Բայց գիտեք, որ Արուշ Արուշանյանը Գորիսում որոշել է առաջադրվի, այո, եւ մենք այդ կապակցությամբ ստեղծել ենք նոր դաշինք, որտեղ ներկայացված են վերածնվող Հայաստան կուսակցությունը եւ ազգային օրակարգը, Արուշ Արուշանյան դաշինք է կոչվում, եւ հոկտեմբերի 17-ին ես մեծ հույսեր ունեմ, որ Արուշանյանը կվերընտրվի Գորիս խոշորացված համայնքի ղեկավար։ Ինչպես եք պատկերացնում նրա քարոզարշավը երհանությանը փոխանցելու նրա մեսիջները, այսինքն այդ մարդը գտնվում է կալանավայրում կամ կանդրտապաճառներով եւ անհավասար պայմաններում է լինելու։ Մենք դուք լրիվ իրավացի եք, մենք այդ պայմաններով ենք պատրաստ աշխատենք, իր ընտանիքի անդամները կհանդիսանան անմիջապես։ Իսկ ինը գուցե քարոզարշավ իրականում։
հայրը ու իր զինակիցները, մենք բոլորս այնտեղ ցուցակում են լինելու եւ արդեն կալանավորված իր տեղակալը Մենուա Հովսեփյանը եւ մյուս իր տեղակալը, որը արդեն տեղակալներ չեն, դատարանի որոշումով, եթե գիտեք, եւ Յոլան Իրինայի պաշտոնական լիազորություններ են դադարեցված, եւ երրորդ համարն է լինելու է Յոլան Իրինան, որը նույնպես մեր բոլորի թիմակիցներն են եւ իրանք են իրականացնելու այսօր կարոզաշրջան։ Իսկ ինչ տրամադրություններ են այնտեղ, խնդրում եմ նաեւ խոսեք այդ համայնքների վերաբերյալ, նաեւ այս Թուրքիայից ստացած ազդավիճակ փոխանցող ինչ-որ ազդակներ եւ այլն, սրանց հասարակությունը ինչ դատողություն է։ Վերադառնալով, հա, խոշորացման թեմային, այդ թվում ենք ինչու այսօր լքեցինք դալիճը, հարց, կանչել են արդյոք այդ փոքր միջին գյուղերի համայնքի ղեկավարներին, հարցրել են արդյոք իրանց կարծիքը։ Իսկ նախորդային լսումները էին կազմակերպված այստեղ, պարոն Հակոբյան։ Դե այդ լսումները ոնց որ դե հիմա իսկ որը վերանփոխված են նախորդ։ Չէ, որովհետև այն համայնքապետերն էին այդտեղ հրավիրված, ես համոզված եմ, այո, այո։ Անդեղ չեմ ուզում հիմա խորանամ, հա, սա լավ պրոյեկտ է, մեր ծրագրի մեջ նախընտրական, մենք ֆիքսել ենք, որ սա պետքա կասեցնել առնվազն, որպիսի հասկանանք և դրական, և բացասական կողմեր, ինչպես գիտեք, ծրագիրը մեկնարկել է 16 թվականից, և սա, և մնացել է վերջի երկու փուլը, բայց սա պետք էր կասեցնել և հասկանալ, սա մեզ պետքա, թե ոչ, մի գուցե պետք էր, բայց պետքա հստակ դրա կարծիքը ձևավորել և կազմել, և բոլոր հետաշագրի կողմերը պետքա կարծիք արտահայտեն այդ դեպքում։ Անա Մկրտչյանն ասում է կառույց, որ նրանք միավորում են, որպեսզի այդպես ներողություն ոչ հայերեն բարեմար, կոմպլեկտ կանձնեն։ Այսինքն մեկ համայնքի փոխարեն միգուցե միանգամից 10 համայնք։ Այս ապաշնոր եւ դավաճան իշխանությունների դիշխանություններից ես ամեն ինչ սպասում եմ, այո, այդ որ բարկա չէ, նույն է ծրագրի մեջ փունջ, հա, փնջերով միգուցե հանձնեն։ Իսկ ինչ տերա վերաբերվում է տրամադրվածությանը մարդկանց, ապա այնտեղ դուք շատ ճիշտ եք ասում, կոնկրետ Սունիկի մարզից այսօր ամենամեծ արտակախտն է, և մարդիկ անտարբերությունից ելնելով և աներանելությունից իրանք լքում են իրանց տները։ Շնորհակալություն ձեզ, պարոն։ Ես շնորհակալ եմ։ 1000 ներողություն, եթե կարելի է, տեսեք, մինչև ընտրությունները իշխանությունը էլի գնում էր ճնշումների, բռնաճնշումների, անգամ հանրային հավաքներն էր, հա, ինքնաբուխ հավաքներն էր ծրում կոշտ միջոցներով, եթե հիշում եք իշխանին Սաղաթելյան, Գեղամին, Մանուկյան, նրանք իսկ բռնի ուժով էին հեռացնում տարածքից։ Հիմա իշխանությունը հաստատվել է, և անգամ մենք որպես լրագրող նրանց այդ շփումներում այդ չափից ավել ինքնավստահությունը տեսնում ենք։ Արդյոք վտանգներ տեսնում եք, կամ պատրաստ եք զրկանքների, որ 26-ից սկսում է քաղաքական ակտիվ գործընթացներ, եւ հասարակությունը ձեր կարծիքով պատրաստ է ակտիվ գործընթացներ։ Մենք ինչպես նշել էինք, որ մենք ոչ մի բանից հետ չենք կանգնելու, թե մենք դրա համար վերցրեցինք մեր մանդատները, որ եւ լինենք ներսում ազգային ժողովում, եւ փողոցում, եւ բոլոր մեզ հասանելի հնարավորությունները փորձենք օգտագործենք, որ այս ապաշնոր իշխանությանը վերջապես վրընդենք մեր երկրից, ոչ թե քաղաքական կյանքից։ Ասեմ, տեսեք, եթե առհասարակ մենք հասկանանք այսօր մեր ու հաշվենք մեր երկրում քանի մարդ են ապրում, ապա իրանց այդ 600,000 կազմա 20-22%։ Դրան եթե գումարեք այդ բռնաճնշումները, այդ խայտառակ իրավիճակը, որ իրանց պետական ռեսուրսը օգտագործեցին և սպառնալիքների տակ մարդիկ այդ թվում այո գնացին ընտրեցին, հետո հիմնարկների վրա, այդպես ասած ռուսերեն բարպետքակտորձեմ, նայեզներ արեցին, ստիպեցին մարդկանց աշխատանքից անել, ով որ ապա իրանց հակա քարոզա տարել անգամ կամ քվեարկել է, այս ամեն ինչը հաշվի առնելով իրանց տակը ինչ ա մնում, հա, 20%, սա ոնց կարա իշխող ուժ լինի։ Ստեղ նույնպես մենք ունենք խնդիր անկեղծ լինելու համար, այդ մոտավորապես 400-500 մարդ, ով որ չի գնացել ընտրությունների, չի գնացել, որտեղ եւ այս անգամ նրանց ուղված մեսիջները ամենա ես հստակ են ավելի, չէ, ես չեմ էլ պատրաստվում իրանց համար մեսիջները փոխեմ, իրանք իրանց համար պետքա գլխի մեսիջները փոխեն, այո, իհարկե, եթե ոչ թե այնպես չէ, որ ես դեզել եմ մերժում, նրանց էլ եմ մերժում, երրորդն էլ եմ մերժում, բա ընկեր ջան, դու արդեն քեզ ես մերժում այդ դեպքում, ու ինքդ քեզ դնում ես, եւ քո ընտանիքը աներանելի վիճակ, ու վաղը ինքնա առաջինը
իր ճամփորդները հավաքելու ես երկրից գնալու։ Իսկ արտագաղթը այսօր հասել է ֆանտաստիկ երեսկարային թվերի։ 110,000 մարդ լքել է 21 թվին արդեն մեր երկիրը, 110,000, ժողովուրդ պատկերացնու՞մ եք դա ինչ։